Ուշադրություն, Գյումրիի գազում հանդիպման աշիրովացեց Ռազմիկ Հակոբյանը Համարինյան։ Come on!
Oh!
ուշադրություն փոփոխություն կատարվեց երկրորդ իմերի կազմերում։ Գանձասարի կազմում Հայկ Իշխանյանին համար 18 փոխարինեց Հայրապետ Ավագյանը համար 11։ Փյունիկի կազմում Արթուր Քարտաշյանին համար 27 փոխարինեց Նարեկ Ասլանյանը համար 6։
Ուշադրություն, Գանձասարի կազմում գոյի է հիմնակ դարձավ Մայրապետ Ավագյանը, համար 11. Ուշադրություն, Գյումրիի կազմում գոյի է հիմնակ դարձավ Զարեն Բադոյան, համար 17.
66. Ուշադրություն, փոփոխություն կատարվեց Փյունիկի կազմում, Ռազմիկ Հակոբյանի համար 9, Փոխարինե Ցովանես Պողոսյան համար 23. Ուշադրություն, Փյունիկի կազմում գոլի հեղինակ դարձավ Նարեկ Ասլանյան համար 6. Thank you.
մեկ, թողեմ բա Պուշկին պաղակների մոտ։ Պասանել է առավոտ։ Պոխություն կատարվեց Գանձասարի կազմում, Սամվել Մելքոնյանին համար 6 փոխարինեց Մհեր Հարությունյանը համար 9 նամ։ Ուշադրություն, փոփոխություն կատարվեց երկու թիմերի կազմում։ Գյումրիի կազմում Գրիգոր Հովանիսյանին համար 4 փոխարինեց Հովիկ Ներսիսյանը համար 21, Գանձասարի կազմում Խորեն Վերանյանին համար 16 փոխարինեց Տիգրան Իվանյանը համար 14. Thank you.
Ուշադրություն, Թունիկի կազմում կատարվեց վերջին փոփոխությունը, Արթուր Եսպասյանի համար 15 փոխարինեց Էրիկ Նազարյան համար 14. Thank you.
Some of us work.